ինչ պիտի ասեի։ Ասի՝ մերսի, ախպեր, շնորհակալ եմ խորհրդիդ համար, կլսեմ։ Ահա, դե հիմա զգուշ եղի, մարդը լավ է խորհուրդ ա տվել։ Չոռնի, էդի ո՞նց դառնավ մաֆիոս։ Դրան մենք вообще ճանաչել ենք։ Արա, եղբայր ջան, մինչև քովիդ դրա մոտ էր ճանաչում։ Էդ քովիդի ժամանակ որ մասկով էին ֆրֆռում, հետո մասկեն հանեց մի տարի, հետո ասին մաֆիոս են դու։ Դե Պապոյանի քրոջ տղեն ա, էնի ա դրան պռախոտ տալու։ Մի երկու տեղ քարմասից բանից մարդ բան հանեց, էս արեց։ Էդ ձև իրան դրել ա մաֆիոսի տեղ էլի։ Ասենք մենք ոնց դրան կարանք ճանաչենք։ Շվշտիկ փչող գյադա էր էլի։ Լավ էլի, դա շվշտիկ փչողը ո՞րն ա։ Ինչ ասես, կասես, այո։ Լավ, լրջանանք, հետդ խոսալու կարևոր բան ունեմ։